Ազգային ժողովի մեծ արգոնախագահ, հարգելի գործընկերներ, հարցի ձևով մեր հանձնաժողովի անդամ Գևան Մանուկյանը պատկերը ներկայացրեց քվեարկության արդյունքները. 3 կողմ, 4 դեմ, 3 ձեռնպահ. Դա նշանակում է ձեռնպահը նաև հանդիսանում է նաև չհաստատող կողմ և այստեղ պատկերը հենց այդպիսին էլ եղել է, բայց պարոն Նազարյանը, որ ասում է կառավարությունը չի կարդացել այս նախաձեռնությունը, կարող եմ ասել, առանց կարդալ կառավարությունը չէր կարող հիմնավորված կարծիք ուղարկել, եթե այստեղ շահարկումների լեզով խոսենք, կարելի ասել, որ այդ առարկությունները, պարոն Նազարյան, կարող է դուք էլ չեք կարդացել կառավարության հիմնավորումների, որտեղ այնտեղ ըստ էության ինչ ասում, որ բազմաթիվ ենթարոզդրական ակտերի, տարբեր օրենքների, այս տարիների ընթացքում միջոցով ձեր բարձրացրած և ամբողջացնելու ցանկություն ունեցող օրինագիծը ստացել է իր լուծումները և այդ լուծումներով հանդերձ ինքը այսօր լուծել է բազմաթիվ խնդիրներ, իսկ ապագայում, եթե հատվածային ինչ-որ խնդիրներ կան, դրանք պետք է մասնավոր այդպես կառավարության աշխատելով կյանքը կստիպի, որպեսզի մենք գնանք այդ լուծումների։ Ուստի, հարգելի գործընկերներ, հաշվի առնելով նաև հանձնաժողովի բացական եզրակացությունը, ես առաջին հերթին մեր խմբակցությանը կոչ եմ անում դեմ քվեարկել այս նախաձեռնությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մեկ վարկյան ստեղ տեխնիկական մանկա, որ ես պարտավոր եմ ճշտել։ Հարգելի գործընկերներ, այժմ տեղի կունենա քվեարկություն, որից հետո տեղի կունենա մտքերի փոխանակություն, որը ինձ մի փոքր տարօրինակ թված, ինչևէ պարզում եմ, որ նման կարգավորում կա, որ ներկայացնելուց հետո նաև կարող են լինել մտքերի փոխանակություն։ Ուստի հիմա մենք քվեարկենք, որից հետո կարող եք գրանցվել մտքերի փոխանակության համար, այսպիսով քվեարկությանը դրվում Հայաստանի խնդրեմ Վարման կարգով Հայկոն Ջուրան համեցեք։ Հարգելի գործընկերներ, ըստ էության մենք լսեցինք և հիմնական զեկուցողին և հարակից զեկուցողին, և իրավիճակը հետևյալն է, որ այն կարգավորումները, որոնք որ առաջարկվում են օրենքի հեղինակի, նախագծի հեղինակի կողմից, ըստ էության տարբեր իրավական կարգավորումներով արդեն իսկ հասցեագրված են, սա է եղել կառավարության դիրքորոշումը, և սա այս դիրքորոշման վրա հիմնված նաև գլխադասային հանձնաժողովը չի հաստատել նախագիծը, և հարակից զեկուցմամբ հանձնաժողովի նախագահը միջնորդեց, որպեսզի դեմ քվեարկենք, ուստի քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։